Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության նախաձեռնությամբ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակում մարտի 23-ին կանցկացվի համապետական մաքրության օր։ Համապետական շաբաթօրյակի արդյունավետության և աշխատանքների համակարգվածության ապահովման նպատակով Սյունիքի մարզը նույնպես մշակել է շաբաթօրյակի իրականացման գործողությունների պլան։ Նախորդ արդեն մենք ծրագրել ենք մոտավորապես 395 մասի աբաժանվել մարզի տարածքները, որտեղ որ պետք է իրականացվեն աշխատանքներ, կատարվել է կցագրման աշխատանքներ, համապատասխան համայնքի ղեկավարները կատարողներին ներկայացրել են իրենց կցագրված տարածքները և նշանակել կոնկրետ պատասխանատուներ իրենց հեռախոսային տվյալներով։ Սանիտարական մաքրման և աղբահեռացման աշխատանքներ են նախատեսվում պատմամշակութային հուշարձանների հարակից տարածքներում, ճանապարհների եզրերին, զբոսայգիներում, պուրակներում։ Մշակույթի նախարարությունից ստացվել է ցուցակ, որտեղ ընդգրկված 18 մշակութային հուշարձաններում կիրականացվեն մաքրման աշխատանքներ, բայց ինչպես Սյունիքի մարզպետարանի բնակարանային ենթակառուցվածքների բաժնի պետ Էդուարդ Միրզոյանն է նշում, ամբողջն իրականացնել անհնար է։ Բոլորը չեն կարողանալ, որտեղ մի մասը գտնում են բարձրլեռնային գոտում և հավանաբար այս եղանակային պայմաններում այնտեղ հնարավոր չէ, բայց այն, որ գոնե 70-80% կհասցնենք վերացնել, կոնկրետ 18 պատմամշակութային հուշարձանների մասին տեղեկատվություն են ներկայացրել, որոնցից 12-ը հաստատ կմաքրվեն։ Շաբաթօրյակի աշխատանքներին կմասնակցեն պետական և ոչ պետական կառույցները։ Աղբահանության համար համայնքային բյուջեները մարզում ծախսում են տարեկան մոտավորապես 500 միլիոն դրամ, սակայն Էդուարդ Միրզոյանի խոսքով, քանի որ մեր գիտակցության մեջ դեռ չի հասունացել այն գաղափարը, որ մենք պետք է մեր շրջապատը մաքուր պահենք, եղած հնարավորություններով ոչ մի անգամ չի հաջողվում բոլոր նախատեսված տարածքները մաքրել։ Նախատեսված է գործիքների տրամադրում, օժանդակել գործիքներով, տեխնիկայի տրամադրում, հիմնականում աղբահեռացումը իրանց կուտակած աղբահեռացնելու կոմունալ ծառայության կողմից, իրանց նպատակը միայն այն հավաքել, կենտրոնացնել, կուտակել և դրանով կավարտել։ Ամեն տարի գործիք գնել բան այդպիսի հասկացություն գոյություն չունի։ Այսինքն շաբաթօրյակի համար որևէ լրացուցիչ գումար չի նախատեսվել ոչ պետության կողմից, ոչ համայնքների կողմից, դա արվում է լրիվ իրենց ներքին ծախսերի հաշվին, իրենց ներքին միջոցների հաշվին։ Իսկ ինչ են մտածում քաղաքացիները մասնակցելու են շաբաթօրյակին։ Մեր զրուցակիցները նշեցին, որ հանուն քաղաքի մաքրության պատրաստ են մասնակցել։ Ես ինձ հիվանդանոցից նոր եմ գնել, բայց մասնակցելու եմ շաբաթօրյակի վաղը, ինչ որ կարամ թեթև գործեր անելու։ Մեր փողոցում, հարակից փողոցներում այն գործը, որ հնարավոր է, ես անեմ։ Միշտ պարտադիր կերպով մասնակցել ենք, երեխաներին էլ ստիպում եմ, պարտադրում եմ, որ ակտիվ մասնակցեն դպրոցական շաբաթօրյակներին։ Պետք է միշտ բնությունը պահպանել, մաքուր պահել, չախտոտել։ Մեր հարազատ քաղաքն է, կարելի է ավելի մաքուր պահել, միշտ պահպանել մաքրությունը։ Շաբաթօրյակին մասնակցում ենք այն պատճառով, որպեսզի մեր շրջակա միջավայրը լինի մաքուր և քանի որ մենք ենք շնչվում այդ օդը, լինենք առողջ։ Այնպես որ մարտի 23-ին դուրս արի և մաքուր և գեղեցիկ քաղաք ունենալու համար քո բարեկամների, հարևանների, գործընկերների հետ մաքրիր քո բակն ու մայթը։